հետաքրքրական բան մը գա, ես մեկ հատ վկայությունը գուզեմ ասել։ Իմ ընտանիքիս մեջ են անտամը, չեմ ուզում որ անուն դարայլի ասել, անտամը գա, որ շատ քեշ վիճակ ուներ հոգեկան, և իր աչքերը մութ, կացած, խավար, հետաքրքրական բան մը ինչ է, երբ որ մեկը խավարի մեջ կգալի աչքերուն վրա փայլք մը գա, տեսակ մը փայլք մը, և իր մայրը նույնիսկ ասավոր նա է, իմ զավակս չէ ասիգա, որ ասիգա պետք է սեմ ովեր, իմ ամուսինը սերը սեմ ատիգա, որև չլարգոր վգայությունը շիտակ, ուրեմն վայրենի պամ մգար ամուսինս աչկերու մեջը, խավարմը, և իր աչկերը կեզի նայերն է, գիտեր, որ ինքը չի նայեր գոր, ինքը չի գա մեջը, և զարմալի պանը գսեի, որ ամուսինս իր աչկերու մեջը չէ, և ասոր վրա մայրը նույնիսկ իրեն դեսավն է, ասավ, ասի իմ զավակս չէ, աչկերը նույնը չեն, ասպես ադեմը աղոթեցի դեր ճամփանցս ուր ինձ, և օրմը անդանելի վիճակ էր վիճակս, և գտրվեցա դեր օջ արջևսի, ինձի շուդր է հաստիր, չեմ դիմանար գոր այլևս կայլմը արնել, և դերը ինձի մեկ հատ պամը ցցուց, համարմը, դեսիլքի պես պամը դեսա, և համարմը, երկուկը միասին ինձի արտնցուց, աչկերը սպացավ, ինչ է վիճակ ամուսինիս, դեսածս աներ, որ մութ փոսմը, և վրան կոծված է, և համար մի եկա, որ Դավիթը ասե, դեր մի արդոներ, որ այս փոսը պերանը կոց է իմ վրաս։ Այդ երկուքը միասին ծուցուց, որ իմ ամուսինս փոսի մեջ է հոգեկան խավարի, և փոսը կոցված է, բնավ լույս չի տեսնար գոր, լավ պամը չի տեսնար գոր, ամեն քեշություն է, որ աչքը չի գա, հոգին չի գա աչքերում մեջը, չի գա, վայրենություն էր միան։ Ուրեմն սկսա աղոտել, և սկսա բայկարիլ ասո խոսքով, Եկսայր սուրին ման, ամուսինիս համար, որ ադ համարը, որ գսե, անհավատք ամուսինը սրպված է գնոչմով, ես ադով շատ սորավոր հավատք ունիմ ադ համարին, որով ադ համարն է, որ իմ ընդանիքիս մեջը անտատար պրգություն գտեստամ, ազադություն։ Եվ ատկե վերջ աչկերը նորմալ, խոսիս հետը նորմալ է, ուրեմն ինչու համար աչկերը ատպես էր, հետաքրքրական բան գա, Մատթեոս 6:22-23 կսե, որ լամպը ինչ էր, լամպը, նո, լամպը ջրակը, օքե, մարմինի ջրակը աչկն է, գիտես, և կսե, որ աչկը եթե լավ է, ամեն մարմինդ լույս է, եթե աչկը մութ է, ամեն մարմինդ խավար է, հիանալի պամը Հիսուսը հոստեղը գստեղոր, գիտես, և երևագայի, որ կու աչկըդ լույսը, հեջ տեսած ես մեկը, որ սուրպոքիով լեցված է, աչկերնի նայսն է, սիրդը դկպացվի, գստես, ո մայ գադ, ինչ ունին ասոնք իրենց մեջը, գիտես, և վերջնալ է, ուրիշ պամը Հիսուս գսե, Մատթեոս 13:15-ի մեջ, գսե, որ այս մարդոց սիրդը քարացած է, գսե, որ իրենք ագանջը խուցած է, և չեն լսեր ինձի, և աչկերը կոցված է, և եթե պացվին է, բիդի դեսնան, և բիդի լսեն, և բիդի հասկնան սիրդերու մեջը, ու բիդի պրգվին և առողջանան։ Երև ագայեցեք, որ Հիսուսը մեզի հոսինչ կսեք, որ եպոր մենք աստո խոսկը ադենադեմ մարդոս խոսին, որ ագանջնին կոցված է, գիշեմ ես եկեցի գերտայք հույրերս, և բադվելինգը կարոզեր, ես պամը չեի լսեր։ Հեջ եղած ես, այսին իրաբես կկարոզ է բատվելին, բայց ինչ ասավ, կնահամ գոր ես, ոչ ագանջ ունին, ոչ աչկ, աստոխոս կխոսվի, խոսվի, բայց իմ աչկերս ագանջս կոց էր։ Ուրեմն և միշտ Հիսուսը ինչ կսե, ով որ ագանջ ունի թող լսե, ուալ մենք ագանջ ունինք այլևս, որ մենք պրգված ենք, և մեր ագանջները աչկերը պացված է, բայց հետաքրքրականը անե, որ գրնակոց մնալ, եթե նույնիսկ պրգված լանք, մենք գրնակոց աչկեր ունենալ, ինչու ասիկա շատ զորավոր բան է ինձի համար, երբ որ դժվարությունը կա իմ կյանքիս մեջը, առաջին կործը ես պետք ենեմ դեր ինձի ցույց տուր քո խոսքը դասոր մեջը, լուսավոր է աչկերս, որ եմ ուտությունը գտեսնամ գոր, գիտես, երբ որ իմ դղաս Իրաք պատերազմի կնաց, իմ ուսահատությունս անդանելի էր, միան մայրմը, որ զավակը գրիվի կացած է, և նորը 20-ն է կնաց, գիտես, ադադեմ պատերազմը իրապես զորավոր էր, և երբ որ ասված ինձի պամը չի ծծուց իր խոսքի, նա այդ չի գրծա ես աս խոսքը արնել, և գարտալ, ո, նո, խոստումները ամեն հոս է, նո, դեր իմ աչկերը սուսավոր է, որ կու խոսքը դեսամասմութի մեջը,
Գիտես, չլար միան արնեմ խոսքը խոստումը եւ ասեմ որ օ նո աստված գսե իմ հոզավակը լավ դելա։ Թեև ադի օքեյ է, ադեմ մնել, բայց իրական լույսը մեր աչքերում կա, երբ որ աստված աչքերնի սպանա եւ ճշմարտությունը ցույց տա մեզի։ Հայդություն դա մեզի։ Գիտես, ադոր համար Բոհոսարակյանին աղոթքը որ գսե աստված քեզի իմաստյան հոգի դա եւ հայդություն հոգի, որ գիտություն ունենաս Քրիստոսի մեջ։ Ուրեմն հիմա իմ դղայս համար աղոթեցի 3 ամիս անցավ եւ գիտես սկսա ինչ ասել դեր պիտի մեռնի ադոր համար ինձ չես խոսիր գոր։ Հոն ասերեի, վախով հոն ասերեի, որով դշտամին ջերմակ սնդուկ կծծներ գոր ինձ երազներով վախծնեի, գիտես, մեկ հատիկ դղայ սարսապեի, ինչ պիտլա, բայց օրմա Սուրբ Գիրքը գարտայի եւ մեկ հատ համարմը աչքերս բացավ։ Եվ Դավիթը գսեգոր որ դերը ծածկոցն է իմ գլխուս վրա ասպատերազմի մեջ։ Ադի ինձի լուսավորեց, աչկերս բացավ, ագանջս լսեց, աչկերս բացավ, ինչ եղավ գիտես, սիրդիս մեջ ասված տրավ եւ ինչ որ տշնամին ծծուց ինձի, չեր գնալ գոր հաղթել, որ ադ համարը դերը ինձի լուսավորեր էր, ես լույսին գնայի գոր մութին պիտի չի նայեի, տշնամինը սածին պիտի չի նայեի, ես պիտ նայի որ դեր տուն սիր եւ գիտեմ ու գիտեմ որև ծույց տվիր ինձի։ Եվ ամեն անգամ տշնամին երբ որ գնձի գծծները գեսուր հայրս մահացած էր, մեմ նա գտեսնայի գեսուր հայրս է գերե դղայիս կդանի գոր, գիտես ասպաները ես վարժված էի ինչ ասել է, ուրեմն ինչ կլե արդուկ էլ է գսե հի սդա խոստում մտի գրե տշնամին, դերը գսե որ ինքն է ծածկոցը իմ դղայիս գլխում վրա ասպատերազմի մեջ, տուն չես գնալ, ինչ ասել է ծածկոց, ծածկած է ամեն ինչը, ինչպես զինվորները գծածկեն մեգում որ առաջ երտա, գիտես զենքով ասոր գզանեն անոր որ զինվորը առաջ երտա, դերը ցույց որ զինվորը իրեն չի պաշտպաներ գոր, ես եմ, եթե ես հետն եմ, ով գնա իրեն դեմը լար, եւ իմ դղաս նույնիս վրա որ բաներ մի եղավ, բայց ասված անանք պաշտպանեց իրեն, դուն եկավ եւ միտքը որ ինձ եսին ասանք-ասանք բաներ մի դելա, բամը չեղավ, հրաշքի նման դուն եկավ, ես բամերի նոքույրերս դերը ծածկեց իրեն, ծածկեց ամեն չարի գործերեն, ուրեմն ադե իմը սելս որ դերը մեր աչկերը լուսավոր է, եթե դուրս կերտակ մենք ուզենք որ ամուսինիս փրկվի, մենք ուզենք զավակնիս փրկվի եւ անտատար գխոսինք աստծո խոսքը, եւ գիտես ինչ գեդին գինագոր խոսքը ուժ չունի, եթե դերը չսե այդ խոսքը Սուրբ Օքիով իրենց չի հայտնի, մեր ընտանիքը չի փրկվի, դերն է անողը, ադոր համար է որ ես գիտեմ քուրիեր որ ամուսինին դժվարության մեջ են եւ անտատար աստծո խոսքը գսեն իրենց, որ նայ ասված ինչ կսե գոր, ասված ասի, բայց ագանջն ինքոց է, աչքերն ինքոց է, ուզածդ խոսիր աստեն դեռ վարգինագոր, ինչպես որ մենք եկեցիկը նստենք քնանային բադվելին քարոզեր, նույնը իրենց կլա գոր, եւ ինչ կլա նրվեր իրար գասնի գփավե այլևս, երբ որ խոսքը իրապես հարվածե իրենց նրվեր իրար գասնի գսկսին բորալ, սոպերանիս պետք է կոցենք եւ մենք պետք է աղոթենք, որ աղոթքը շատ ավելի մեծ մեծ գործ կդեսնա եւ հավատքը, քան թե մեր խոսքը։ Ուրեմն ես սորվեցա ամեն ինչի մեջ, որ իմ ամուսինս, ես ամուսինս եկեցի չէի գնար դանել, բայց գնաց, գայնեցավ, աղոթեց եւ լացավ, գիտես ես իրեն ասեին է որ եգուր քեզի եկեցի դանի ինձ խեղտ չէի գնար, ուրեմն կարևորը մենք աղոթենք եւ աստված աչքերին բանա եւ սիրտերին բանա, որ աստծո խոսքը ստանան։ Հիսուսը ինչպես կլա մեր աչքերը լուսավ, իբր քրիստոնյա մենք ինչպես լույս կունենանք մեր աչքերում մեջը, ով է լույսը, Հիսուսը, ես եմ աշխարի լույսը, ով որ ինձի հետևի մութության մեջ պիտի գալե։ Okay, քույրեր, երբ որ մենք դժվարությունների մեջ ենք եւ մենք բաներմը ունենք, եթե մենք մեր խաղապարներում մեջ քալենք, բիդի խապվինք, հավադա ինձի տշնամիմը գա որ մեզի խապել գուսեգոր, ինչպես Եվային, Եվան կնաց ինքն իրեն ածարին նայեցավ, ինչ հրավ եւ մտի գրավ տշնամին, մտիկ մինեք պամը եւ հավադակ, մանավանդ ծեր վիճակին, մանավանդ ծեր գյանքին, եթե տշնամին գստե քեզի վիճակդ գստե որ տուն գյանքիդ մեջ մարդ պիտի չլաս, միշտ ցախող պիտի մնաս, գիտածեր որ Քրիստոսը անեց կվճարեց խաչին վրա, քու վրա օրհնություն կա, որով դերը քեզի հետ է, ես չեմ ասել որ 100 սպիտել լաս, ես չեմ ասել ինչ, բայց անեցքի դակ չենք մենք, ուրեմն ամեն անգամ որ ինձի դժվարություն է գած, իմ դունիս բաժանումը դեսած եմ ես, ընդանուր դունիս մեջ ամեն դժվարություններով որ իրարու գուտեինք, ամենս իրարու գգրվեինք, պամը չի գար մեջը որ անուշ լեզումը, անուշ պամը, բայց իմ դունս ամեն փոխվեցավ, ինչու գիտես, չընդունեցի անեցքը, ասի Հիսուս քու արյուն դասոր վճարած է
եւ իմ հավատքովս աստուն մի սրբավի, որով քո արունիդ կվստայեմ գոր, քո ուխտիդ կվստայեմ գոր քո խոսքիդ, եւ ինչ եղավ ամեն ինչ որ դեսա սխալը, ես լույսը զատեցի, մութը չի զատեցի, չծիկեցի որ մութը ինձի վախծնե, եթե մութի մեջ քալես, հետ չես գիտեր ուր գերտա, եթե աչքերդ կոցես եւ մութի մեջ ասեմ քալեմ, չես գիտեր ուր գերտա ասկոր, ուրեմն ինչ կլա աստու խոսքին գնայիս եւ գսես որ ես գիտեմ ուր գերտամ գոր, ինչպես որ Գիտես, եվ դերը քեզի գմարզե, եվ գհիշեմ գոր հիմա վիճակմը, եպ որ ես դունի մեջ նեի նոր հաբաշխարեցա, գիտես, ասված քեզի բեբեքի բես գծծնե բաներ, եվ գստե, որ եգուր քեզի միտի ծույստամ, ես ով եմ, ինոգ, դուն գհավադաս Հիսուս մը, Մարդ գսեք որ քեզի, բայց ասված գուզե քո աչքերդ բանալ եւ դեսնել քեզի Հիսուսը։ Առաջին անգամ որ Հիսուսը ինձի, Հիսուս ինքը ով է, իմ ինգերյուս, եղավ զորքերու դերը։ Հիրաշալի է, բանը սորվեցա ասկորձի մեջ եւ ցեզի ասեմ որ քինեմ որ դուք բրգված եք եւ ասված գործած է ցեզի աս դուրսը։ Մեկ հատ բանը սորվեցա քույրերս, մենք բրգությունը ադեն ադեն չի կարոզենք, ալցնենք Հիսուսը ուրիշին։ Վերջը փրկության։ Նա հիմա ադիկա ինձի մեկը կարն է Հիսուսին փրկությունը կարոզերն է, գրնալալ չի հավատայի, գիտես ինչ եղավ, իմ ինգերույս ելավ դարավ ինձի եգեցիմը և ինձի սորվեցուսին ազատությունը Հիսուսին։ Թե Հիսուսը որչապ զորավոր է, որ ին վիճակես ինձ, և ասիկա չեմ գնար ես ստել, որ սխալի, որ Հիսուսը կնաց ամեն հազարներուն, հրաշներ ծծուց անդատար, և իրեն ծծուց, որ ինքը ով է, և ինձի նույն բանը արավ, ինձի ազատեց առաջ, Եվ գհիշեմ, մեկ մեյուգես տարի պրգվել, ազադել ես վերջ, պրգված ես կխորեի եմ, բայց չեմ խորիրեի, հիմա չեմ խորիրեի։ Ինձի ծծուց կողկոտայի գործը, և ինձի ծույսը վավոր գուզես, հիմա ինձի ես կեզի ծծուցի, ծայն չի լսեցի, հասկծողություն է գավ սրդիս մեջը, ես կեզի ծույս տվի զորքերու դերը, ես եմ։ Դեսար, ազադեցար, և հասկծուց ինձի դերը ասի, ազադեցար բոլորովին։ Եվ ճշմարիտ եմ, իրական եմ, առաջ պատմություն գիտեր, բայց քեզի ցույց տվի հիմա ես ով եմ, բայց հիմա գուզեմ որ ինձի իբր փրկիչ ընդունիս, եւ ինձի ցույց տվավ հասկացուց ինչ ասել է փրկիչ, եւ քեզի պամսեմ քույրս, նեղ ճամփան անանք դեսա, ասի դեր, եթե ես քեզի զորքերու դեր չտեսա, գտնալ լալաս ճամփան չուզեի, բայց հիմա ուրի ինչպես Պետրոս Արաքյալը ասավ, ուր երթանք դեր, Եթե որ գտեսնանք որ տունես գյանքը, տունես գյանքի խոսքը, ուր երթանք, տունես գյանքի խոսքը։ Ուրեմն ադադեն ես իրեն զադե ուզեցի իբր փրկիչ։ Ուրեմն ադենադեն ես կուզեմ գիներու դուրսը որ դժվարություններ ունեն ամբաներ, իրենց քաջալերենք Հիսուսի զորությունը, գայնին քեդերին որ հրաշ կտեսնան, Սուրբ ոգիով առաջնորդվին, ոչ ամենուն, շատերը միանադորը, նո, բայց Սուրբ ոգիով առաջնորդվին, ադենադեն դերը գուզե որ ինչպես ինձի ծծուց հրաշկը, որ պնավ չի շպոտին, որ ինքը իրապես դերն է, որ աչա բզիկուց սերդած էի, մեկ ինձի չեր ասաց հրաշկա, մեկ ինձի չեր ասաց, բադմություն էր ինձի համար, բայց դերը ծծու ճշմարդություն է ինձի և հիմա ասավ, գուզես պրգուչի անջան պանկալել, և ասիկա գուզեմ իրապես մենք մտածենք, որովդև դուրսը գիներ կան, մարդիկ կան, որ իրապես փրկություն պետք ունին, բայց փրկության լուրը իրենց ականջին շատ մեծ կծավի, որովհետև իրենք ասված մը գիտեն, լսած են, ինչու ասված իմ զավակը սմերծուց, ինչու ասված ասի ըրավ ինձի, գիտես, և անանք հարցումներ գուտան, որ չես դիմանար, ինչ կսես իրենց, բայց բաճար մը գա ասոր մեջ, ես թաղումներու մասին լսած եմ, որ ինչ խոսքեր եղած է Աստծո հագարակ, որովհետև երդասարդ մեկը մահացավ, բայց ինչու, որով մենք կհավատանք, որ միան ասված է, որ գիշխե, բայց մենք չենք գիտեր, որ աշխարի վրա ասված մգա, որ սատանան է, նույնիսկ Հիսուսը չի հագարագեցավ իրեն, երբ որ սատանան ասավ, որ ասամ մեն ինչ ինձի դրված է, Հիսուս չասավ ոչ չէ դրված, ատամը դվավ իրեն, և սատանան մգա աս աշխարի վրա, և չար հոգիներ կան, որ ամտատար կգործեն գոր, որ գործանեն մարդի, և բարիին ավելի կհարցագին, ադիա այսօր կխոսեի գոր ընկերուներս հետ, ինչու բարին միշտ կհարցագվի, որև թշնամին պետք չունի իր ձարային գործանել, անչար մարդը, որ մարդու կգործանե, որ թշնամին պետք չունի իրեն գործանելու, բարիին գերտա, որով ինչ ես է ավելի Աստուծո իր ամեն ուզածը ասված քեշ երևի մարդու աչքին, և այն նույն բան արավ, արդյոք իրապես ասված, գիտես միշտ քեզի պիտի շպոտեցնե ով է ասված, ուրեմն դուրսը
մարդիկ այդպես կմտածեն, ինչու որև չեն ընդունի, որ սատանամը գա։ Եթե ընդունին, գվախնան սատանային, գվախնան սատանապարեն, որով ես, գիտես, գրեցի քիրքը, աս հոգևոր գրիվը տշնամի մասին, հիմա ուրիշ բաներ գնեմ, որ մարդ չուզեր որ լսեր, որ սատանա գա, բայց եթե չի լսես, ինչպես կգնաս հաղթել, ով է քու տշնամին, մեկը պատերազմի չէր տար, առանց գիտնալու տշնամին ով է։ Գիտես, երգիրը որ պատերազմի գերտա առաջ կսերդե տշնամի ընտաշտը, առաջ կսերդե տշնամին ով է, տշնամին դգարությունները գիտնա եւ գերտա հաղթանակի։ Մենք գիտենք Աստծո խոսքի մեջ մենք գիտենք տշնամին ով է։ Բարդված է կողքոտ այ խաչով։ Մեր վրա իշխանություն չունի։ Ճիշտ հակառակը Հիսուսը ասա որ ես քեզ իշխանություն ունեմ քալելու, օծելու եւ խեճապաներու վրա այն եւ ամեն տշնամի ուժերուն եւ պամը քեզի պիտի չի վնասե եւ ինձ քանի հանգամ մարդիկ հակարագեցան, որ ադիգա միան առաքյալներուն էր։ No, ոչ, այո քույրս, no, yeah. Ինչ հետաքրքրան է, գիտես, փաստը ուր է։ Նույն բանը ինքը ասավ, նույն բանը ինքը ասավ 72 աշակերտներուն։ Նույն խոսքը, ուրեմն անոնք առաքյալ չեղան, իրենց անունը նույնիսկ չգա, բայց իրական մեզ իշխանություն տվավ, իրական իշխանություն տվավ, որ քալենք օծերու թույնավոր, օծերու թունավոր խեճապարներու եւ ամեն ուժի այդ համար ինձ եղած է անանգ զորություն երբ որ ամեն ինչ գործանած է ծորս կոմս ես ասած եմ նո տշնամի չեմ ընդունի ради որով ասված գսե գրված է եւ ամեն վիճակս փոխված էր ադորմիր էսեն եւ փարտամ ասուձով որ իր խոսքը եկսարի սուր է գիտես եկսարի սուր է ինչպես զորավոր գրնանք գրված է գրված է ամենա զորավոր հաղթանակները որ ընդանիքիս մեջ դեսած եմ դերոջը պարկը Երբ որ գայնած եմ հաստատ եւ հստած եմ գրված է եւ աստծո խոսքը բերան սրած եմ ձոմով աղոտկով եւ դեսնամ ամեն ինչ կփոխվի իրապես ամեն ինչ անչափադին որ ես իմ անձի ուրախության համար չեմ ուզեր գորադի իմ անձս բարձրացնելու համար չեմ ուզեր գոր աստված միշտ վիճակս փոխած է երբ որ իր մեջը գայնած եմ եւ բայց ջամփագը դանի քեզի գիտես առաջ գցեցնե օրագամուսից 10 տարի դեված մինչեւ բամը տեսա փոխվի Ինչու որ ինձ կերյութեն են պետք է հաներ, որով ամուսին զգուրկը ստեր, ընդանիքը զգուրկը ստեր, ադամեն կերյութեն են ինձի քայլ-քայլ հանեց, ոչ որ դեմը բերե։ Սիրտիս մեջ այլևս ոչ ամուսին ուզել գար, ոչ բան դերը, դերը գփավե, ինչպես որ լիային եղավ, հիմա դի հիշեցի, նույն բանը լիային եղավ, առաջ լիան զվակ ունեցավ, որ ցնցություն, հիմա Հակոբը ինձի պիտի սիրե, հիմա ասի գաբի դե լայմա, վերջին ինչը ասավ, դերը ինձի գփավե։ You know, եւ ադիգա ինձի երավ դերը, քալեցուց ինձի, ամեն գուրկերը դուր, զավագդ ընդանիքդ լավ, դունդ լավ, ընդանիքդ դուր իրեն, դուր իրեն, դուր իրեն, ամեն ինչ արավ ցերկես, դուր դու, ոչ թե դունս արավ ցերկես, սրդից մեջ են։ Եվ մեն մնալ վերջացավն է ամեն ինչ, բարապ նստա, հիմա ամեն ազատ էի, գրնայի քալել, հոգս չլա, բայց երեսավ հիմա բիդի շինեմ դունը։ Եվ ասիգա ինձի սրդից մեջ անանք դրա, որ գրեցի նոյեմբեր անցյալ դարվա ընկերուհիս կարտացի նոր անցյալ տարի նոյեմբերին ինձ դերը ցույց տվա որ պիտի շինեմ դունդ եւ մի քանի ամսվա մեջ հրաշներ կտեսնամ արակ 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 մակրելը դահիներ դեվեց հիմա արակ արակ հրաշներ կտեսնամ որ զավագիս հետ գեղեցիկ ժամանակ դունի մեջ օրտություներս ապշած եմ անչափ դերը գփոխի որ բայց գիտես ինչ հիանալի է գուրջ չի գա մեջս Ընե չնե կարևոր չէ ես մարդուց կսեմ ասված ամուսին սփրգե չփրգե ինձի հիմա ադիգա անրաժեշտ չէ գուզեմ փրգվի եւ գիտեմ միտ փրգվի բայց անչափ իդեվեն չեմ երթալելս որ ես ազատած եմ ուրախ եմ իմ վիճակիս մեջ դեր ինձ ցույց որ աս ամեն ինչի մեջը ես քեզ ուրախություն միտամ սրդի կարևոր չէ ադիգա ինչ եղավ աչքս փոխեց առաջ ընդանիքս իմ ամեն գուրկս էր իմ աչքս էր աչքս միշտ ընդանիքի վրա է պետք է հսկեի վրան ամեն ինչ լավ էր եւ ամեն բան մեկը բանը չի գիտնա միսը բան աչքս փոխեց ամեն ինչը դերը դեսա ցնցացի գրնաս ասել անհոգ եղա այո անհոգ եղա ինձ գսել լուծդ ինձի դուր իմ լուծս ար թեթև է անհոգ եղա անհոգ դվի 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 բայց գեղեցիկ բանը քույրերս ինչ է հիմա գործնեգոր Ինձ մի հատ բաները ուզեց, որով աշխարհային բաներ էր, աշխարհային ծևեր էր։ Հիմա ինձ ինչ կսեգոր, աստվածային գուտակոր, որ մեկը չի գրնար փոխել։ Գիտես, առաջինը, որ ես կբադեի գոր թղթակիրը քանդեց։ Հիմա լեցուն գիներ գա դուրս, որ ասիգա պիտի լսեն, թղթակիրը դուներնին քանդած է։
ինչու համար որը մեր ուժերով, մեր վախերով էր։ Ադամեն բարապ բաները իրականության մեջ ուժ չունին, եթե մենք վախ չունենք։ Ես վախ ունեի ընտանիքս։ Ընտանիքս իմ ամենասարսափս էր, պետք է շիդագ լա, պետք է ասպես լա, պետք է լավ լա, զավակս ասպես, բայց պամը չէի գնարանել, անչափ դգար էի, վախերով բադված էի։ Չարի եկա, վախը իր ուժն է, մեջ է մտավ, հովի նման քանդեց ամեն ինչ, ամեն ինչ, պամը չի մնաց, նիս միտքս, գիտես, բայց հիմա ինչ կնեք, որ ասված, ինչ, ինքը կբադեք, որ իմ տունս, ինչպես որ իր խոսքը կսե, եթե մարդին բադե, չի կնար պամանել, բայց եթե ասված բադե, անա դեն հիմա անանք հաստատ պիտի գայնի տունը, և ինչպես պիտի օրհնություններով լեցվի, և ապշածեմ, ես վերջերս իրապես ապշածեմ, իմ օրհնություններս, և հիանալի պամը ինչ է, գիտես, այլևս պետ չունիմ մտածել կամ վախնալ, մի անգամ դեսնամ որ գալը, ամեն անգամ նոր օրհնությունը կբերեք որ դերդունից մեջը։ So, ասեմ ձեզի, նույնիսկ սեր դվավ ինձի, սեր ուզեցի ես 2-3 տարի դերոճմով, որ դեր ես իմ ամուսինս չեմ ունար սիրեր, եթե դու չփոխես սիրտս, 2-3 տարի եւ փորձեցի ու փորձեցի, չգրծա, դերը նույնիսկ սիրտս փոխեց գուրեր։ Մեկ հատ սեմինարի դարավ ինձի, և դիտեցի, որ Էրիկ մարդ իրապես կրնագին սիրել Աստվածային, որով քարոզիչը պատմեց իր վիճակը, իր աղդոդությունը, իր դգարությունները, և իրապես խոսեցավ իր դերը իր հետ ինչպես կգործե իր դգարություններում մեջը, այսինքն բարբեց իր աղդոդությունը արջևնիս, և ցցուց ինչպես Աստված իրեն բադած է։ Եվ երբ որ Ադի տեսա, միտքս փոխվեցավ Էրիկ մարդու մասին, որ ես չէի գիտեր, որ Աստվածային Էրիկ մարդ կա գներ է սեղբայր։ Որովհետև իրական անչափ միտքս դպավորեր էի, որ Էրիկ մարդիկը գիներու չարչարող կամ բան, որովհետև չէի տեսած լավ բան, ինչ եղավ, մորցած էի նույնիսկ բաբաս լավը լալը, այսինքն անչափ դպավորված էի, գիտես, միտքս աչկերս մութացած էր, ինչպես որ գսե, որ չափի ադմուտությունը, իրապես մութ էր մերջս, երբ որ լույսը տեսա ասմարտու մեջը, աչկերս բացվեցավ, սկսա տեսնել իրապես Աստված գրնա ամուսինս փոխել եւ ունել ասորբես։ Սիրտս փոխվեցավ, եւ հիմա կսպասեմ Աստծո ստեղծած ամուսինը ինձի, որ հիմա գիտեմ, տեսա իրապես կարելի է, առաջ չունեի աչքս անանք մութ էր, բնավ լույս չունեի։ Եվ Փառք Աստծո այդ փոփոխության Գերի Սմոլինգը եւ հրաշքի պես դերը ինձի դարաված սեմինարին նստեցուց, օրհնվեցա 2 օրվա մեջ եւ ելա դունկացի, բոլորին փոխված մեկը, բոլորին փոխված, ամեն սերմ ամուսինս հանդեպ ապշած մնացի, ինչպես կրնա ադիկա, ամուսինս լավ բան մռավ ինձի, նո, անգախ իրրած են, դեռ օջը սերը մեջը սրավ։ So, այսօր հուսա մեր աչկերը գլուսավորվի և գտարնա մեր դժվար անցերուն հանդեպ լույս։ Նայես քույրերս, ադիս էլ չէ, որ ձեր անցի մեջը պետք է հաջեցնեք ադանցը, ձեր անցի մեջ, բայց սերը անգախ իրենց ըրած են, սերը անգախ իմ ըրած ես, որ ես կրնամ ունել սխալ բաներ, Հիսուսի սերը անգախ է, ուրեմն այսօր մեզի համար աղոթենք, և մեզի ծիդողներուն համար, որ իգնան հար Փառք ուտամ քեզի այսօրվա համար այս այդակիրին, և դեր գաղաթեմ քեզի, դեր մեր աչկերը լուսավոր է դեր, ամեն դեղ որ մութություն է դեր, ադմութությունը լույսըդ բերդեր, քու խոսքդ գենտանի էր է, և մեր աչկերը բաց քու ճշմարտությանը, մեր ականջները բաց քու ճշմարտությանը, և մեր սրդերը բաց քու ճշմարտությանը դեր, և այնպես հաստատ է մեր սրդերը, լվա քու խոսքովդ, որ երբ որ ցանվի քու խոսքդ, ոչ փուշմը ըլա, ոչ պամը ըլա, որ գողնա ադի, այլ քու ճշմարտությունը հաստատ բադվի մեջը, և բդուղ բերե դեր, երբ որ քալենք Հիսուսը ըսկան, այսինքն 4 կոմիներս ըսկան Հիսուսը մեր մեջը, և ուզեն դերը, դեր Փառք ուտամ քեզի, որ մեր հայ գիները բարձացնես հոգեգան զինվորներ, և ձունգերու վրա բերեն հաղթանակ դեր իրենց ընտանիքներու մեջ, այնպիսի, որ իրապես քո անունդ դեր իրապես քո անունդ բարձանա, և դեր Հիսուսի աննով աս ամենը, Հիսուսի աննով, ամեն ու ամեն, ամեն։